Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Շնորհակալություն, շնորհակալություն, ժողովուրդ ջան, ո՞նց ենք։ Ես էլ եմ լավ։ Ամենից կարևորը, որ մարտական եմ։ Բայց այսօր պետք է ելույթ ունենամ և մի քիչ, միգուցե որոշ ֆորմալ բաներ նշեմ։ Այս իշխանությունը 8 տարի ժողովրդին ասում էր, որ ամեն ինչ լավ է։ Փորձենք հասկանալ, ինչ է իրենց ասելով, ինչ է նշանակում, որ ամեն ինչ լավ է։ Թվարկեմ։ Առաջինը, խաղաղության խոսելիս բերեցին պատերազմ։ Տվեցին 5000-ից ավելի զոհ, հիմա էլ ընդունում են, որ արել են դա միտումնավոր, հասկանալով, որ ամեն ինչ կորցնելու են, բայց արել են այդ, որ իրենց դավաճան չասեն։ Երկրորդը, թշնամուն հանձնել են 200 քառակուսի կիլոմետրից ավելի տարածք։ Եվ ինչ են ասել։ Ասել են՝ սոված կմնան, կգնան տուն։ Մինչ այսօր այդ սոված մնալը շարունակվում է։ Այս երկրագնդի վրա ամենից երկար հացադուլն է, որը թշնամին անում է մեր տարածքում, ըստ Նիկոլ Փաշինյանի։ Խայտառակություն է։ Հանձնել են Արցախը, երրորդը։ Հանձնել են Արցախը և ունենք 150 000 փախստական։ Հիմա էլ արցախցիներին ասում են, իսկ ինչու դուք չեք զոհվել։ Չորրորդը, անհասկանալի պայքար են մղել կովիդի դեմ։ Սկզբից ասել են, ստից հիվանդություն է, տնական օղիով կբուժենք։ Հետո պարզվեց, որ դա այդ պատճառով Հայաստանում կովիդից զոհվեց, մահացավ երեք անգամ ավելի մարդ, քան միջին աշխարհում։ Անշնորհք պայքար էր այդ համաճարակի դեմ։ Հինգերորդը, խոստացել են պայքար կոռուպցիայի դեմ, արդյունքում գլխավորել են կոռուպցիան, ստեղծել են սեփական օլիգարխներին և որդեգրել են հին օլիգարխներին։ Հավաքել են 8 միլիարդ դոլարի պարտք, որին առնվազն կեսը մսխել են։ Վեցերորդը, խոստացել են սոցիալական արդարություն և աղքատության դեմ պայքար։ Պարզվեց, որ Հայաստանի քաղաքացու գլխում է աղքատությունը, ըստ վարչապետի, և պարզվեց ևս ըստ իրենց թիմի բոլոր օպել քշողները համբալ են։ Սա է իրենց պատկերացնումը հայ ժողովրդի մասին։ Եվ վերջապես յոթերորդը։ Խոստացել են պայքար հանցավորության դեմ, բայց իրենք են դառել այդ հանցագործները։ Ես այստեղ կասկած չունեմ, որ թմրամոլության այսպիսի աճը Հայաստանում չի կարող ունենալ, եթե ղեկավարներից շատ բարձր աստիճան մարդիկ մաս չեն այդ բիզնեսի, հնարավոր չի։ Հնարավոր չի։ Ժողովրդին նստացրել են օնլայն կազինոների վրա, քայքայում են ընտանիքներ և հարստանում են ուրիշի դժբախտության վրա։ Ես ընդամենը 7 կետով նշեցի, կարող եմ շարունակել, բայց այսքանը բավարար է։ Սա է ձեր ամեն ինչ լավ է։ Այսպիսի լավը մենք չենք ուզում։ Այսպիսի լավը մենք չենք ընդունում։ Մերժում ենք։ Այս յոթ կետերից ամեն մեկը բավարար է սրանց վռնդելու համար։ Հիմա ի՞նչ է պետք սրանց հետ անել յոթ կետը միասին։ Կարծում եմ վռնդելը քիչ է։ Վռնդելը քիչ է, բայց չեմ ասում, թե ինչ է պետք անել։ Այլևս ժողովրդի համբերությունը լցվել է։ Այս իշխանությունը անկուշտ է։ Գիշեր ցերեկ ուտում է, ուտում է, ուտում է, ոչ միայն սնունդ, ուտում է բյուջեն, ուտում է մարդկանց կյանքերը։ Այս իշխանությունը միայն բերում է մահեր եւ տառապանքներ։ Եւ ի դեպ, մահերը եւ տառապանքները զուգորդում են փառատոններով։ Հռոմեան հայտնի բանաձևը՝ հաց եւ զվարճանք, իրենք վերափոխել են՝ մահ եւ զվարճանք։ Ընդունում եք, որ այսպես է, ժողովուրդ ջան։ Կան ժողովուրդներ, որոնք թաղումները վերածում են տոների։ Աֆրիկայում կան այսպիսի ցեղեր։ Մենք այսպիսինը չենք։ Եւ չհամարձակվեք ժողովրդի կորուստները, չհամարձակվեք տառապանքները քողարկել փառատոններով։ Փառատոների դեմ չեմ, կողմ եմ, բայց մեկը մեկի ծածկաթմբոց չպետք է լինի։ Պետք է ազնիվ լինենք մեր ժողովրդի առջև։ Ժողովուրդ ջան, իշխանությունը կարող է սխալվել, բայց ոչ այդքան։ Սխալվելու լիմիտը իրենք վաղուց սպառել են, եւ այլևս թույլ չենք տա, որ եւս սխալներ գործեն եւ այդ սխալների գինը տա ժողովուրդը իր կյանքերով, իր բարեկեցությամբ։ Բայց կարծես թե իրենց թվում է, թե բավարար տառապանքներ չեն բերել մեր ժողովրդին։ Նա մեզ այսօր իրենք դրել են նոր տնտեսական խնդիրների առջև։ Եվ սա փաստ է, ոչ թե էմոցիոնալ գնահատական։ Այսօր մեր տնտեսությունը էապես կախված է ԵԱՏՄ-ի տնտեսությունից։ Եվ այսօր փաստորեն Հայաստանին դրվել է ուլտիմատում։ Որոշեք, դուք որտեղ եք։ Սա անհետք չի մնալու մեր ժողովրդի համար։ Եվ եթե ինչ-որ հրաշքով այս իշխանությունը մնա, ապա Հայաստանի տնտեսությունը հայտնվելու է խորը ճգնաժամի մեջ։ Հավատացեք ինձ, ես գիտեմ ինչ եմ ասում։ Եվ հանուն ինչի այս ամենը։ Հանուն նրան, որ մեկ մարդ ուզում է անպայման պահել իր աթոռը, սոսնջել է իրեն այս աթոռի հետ։ Ուրեմն պետք է պոկենք, եթե աթոռի հետ ինչ-որ բան էլ պոկվի այդ կլեյի պատճառով, մեր դարդը չի դա։ Ես անկեղծ, ես չգիտեմ ինչու մեզ արհեստական սարքում են Ռուսաստանի թշնամի։ Մեզ տանում են Ուկրաինայի այդ ավերություններ բերող միայն ճանապարհը։ Մեզ դա պետք չի, ժողովուրդ ջան։ Մեզ պետք են դաշնակցային հարաբերություններ Ռուսաստանի հետ եւ շատ լավ հարաբերություններ եւ Եվրոպայի հետ եւ Միացյալ Նահանգների հետ։ Մեզ պետք է եւ, ոչ թե կամ, կամ։ Եվ դա հնարավոր է անել, եւ դա մենք անում էինք։ Ուղղակի պետք է դադարել խաղալ մեծ պետությունների հակասությունների վրա, սադրել մեծ պետությունները եւ հարվածիկ տակ դնել սեփական ժողովրդին։ Եթե դու մեկին սիրում ես, երբեք հարվածի տակ չես դնում։ Եթե դու սիրում ես մեր ժողովրդին, ուրեմն ռադդ քաշի եւ հարվածի տար մի դիր մեր ժողովրդին։ Ինչ ենք մենք կարող անել։ Դադարեցնել, կասեցնել այս քաղաքականությունը։ Պրոբլեմը ոչ թե մեր պետության ու մեր ժողովրդի մեջ է, պրոբլեմը մեկ մարդու մեջ է։ Ուրեմն մեր հետագա քայլերի բանաձևը շատ պարզ է։ Չկա Նիկոլը պաշտոնում, չկա պրոբլեմներ Հայաստանում։ Չկա Նիկոլը, չկա ճգնաժամ։ Չկա Նիկոլը, չկա աղքատություն։ Չկա Նիկոլը, չկա պատերազմ։ Չկա Նիկոլը, չկա ազգային նվաստացում։ Չկա Նիկոլը, չկա 300,000 ադրբեջանցիների վերադարձը։ Բոլոր այս խնդիրները լուծվելիք խնդիրներ են։ Ես գիտեմ ոնց է դա կարելի անել եւ մենք դա անելու ենք։ Մենք ունենք հարուստ փորձ էֆեկտիվ կառավարման եւ զարգացման համար։ Հիմա ինչ պետք է մենք անենք հունիսի 7-ին։ Ուրեմն գնում ենք ընտրատեղամասեր եւ ընդամենը մեկ որոշում ենք կայացնում։ Ընտրում ենք Հայաստանը։ Ընտրում ենք փորձը։ Ընտրում ենք պատասխանատվությունը։ Համաձայն եք։ Ուրեմն հունիսի 7 համար 17։ Հունիսի 7 17 ընտրում ենք Հայաստանը։ Ապրեք, շնորհակալություն։ Շնորհակալություն, ժողովուրդ ջան, շնորհակալություն։